Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Սեբաստիայի մեջ գտնվող Կելլահ լիճը ամբողջովին ցամքած է։ Ասկերան շրջկենտրոնին մեջ 5 տարվա ընթացքին նախատեսված է կառուցել 500 բնակարան։ Հայաստանն ու Ռուսաստանը կսերտացնեն կապերը, թուայնացման, կիբեռանվտանգութեան, կապի ոլորտները։ Հունաստանը Թուրքիային կոչ կընէ վերջ սադրանքներուն։ Իրավիճակը Սուրիոյ մեջ։ Կոստանդուպոլիսի Արա Գիւլեր թանգարանի թուրերը կվերապացվին նոր ցուցահանդեսով։ Արեւմտեան Հայաստանի Սեբաստիայի անկի ուլաշի շրջանի Կելլահ լիճը ամբողջովին 400 դարիներ շարունակ տեղացած քիչ տեղումներու եւ քյուադնդեսական ոռոգման անբաժաճ կազմակերպման պատճառով։ Հայտնի լիճը, որը կսնվի թե ջերմերան աղբյուրներու ջուրերով եւ անձրևներեն, վերջին դարիներուն չելեցված շարունակվող երաշներու պատճառով։ Լիճի չորացումը, որը մեծ թեր կհաղա շրջանի թաշտերու ոռոգման կորձին, բացասապարաստեր է տարածաշրջանի մեջ քյուադնդեսական արդատրանքի վրա։ Լիճի չորացման արդյունքին առաջացել է աղի շերտ, ծաղկելով գրեթե 5 հեկտար տարածք։ Վերջին 50 տարվա ընթացքին ըստ բնապահպանման գազմագերբություններու Արեւմտեան Հայաստանի ավելի քան 35 լիճեր չորցել և անհետացել են։ Արցախի Ասկերան քաղաքի մեջ կառուցվող բազմաբնակարան 3 նոր շենքերու բնակարանները շահագործման կհանձնվին այս տարի վերջին։ Արմենպրեսի հաղորդումը Արցախի նախագահ Արայք Հարությունյանը շինարարական աշխատանքներ են տեսանույթ հրապարակած եւ Facebook-ի իր էջին։ Ասկերան քաղաքի մեջ 3 բազմաբնակարան նոր շենք կկառուցվի։ Շինաշխատանքները սկսած են 2019 թվականի օգոստոսին։ Կառուցվող բնակարանների թիվը 38 է, շահագործման ժամկետը 2020 թվականի թեկտեմբեր։ Շրջկենտրոնի մեջ նախատեսված է 5 տարվա ընթացքին կառուցել 500 բնակարան։ Բնակարանաշինությունը մեր զարգացող երկրի առանցքային ուղղություններն է։ Մայրաքաղաքի շրջկենտրոններու մեջ թեքյուական համայնքներու ձեռակիրը լայն թափը ստացել է։ Այն խրախուսելու համար պետական աջակցության դարբեր կորձիկագազմեր կգիրարվին և այդ շարունակական կլինի Շաձեա Հարությունյանը։ Հանդիպման ընթացքին քննարկվել են հայ-ռուսական համագործակցության շրջանակներուն թվայնացման, գիբեռանվտանգության, հերահաղորդակցության և կապի ոլորտներուն առնչվող հարցեր։ Գոմերը պատրաստակամություն հայտնեցին խորացնելու հետագա համագործակցությունը նշված բոլոր ուղություններով, ինչպես նաև միտքեր փոխանակած են ԵԱԴՄ շրջանակներու բազմակողմ և երկկողմ ձևաչափով հնարավոր փոխգործակցության վերաբերյալ։ Հանդիպման ավարտին նախարարություններու ներկայացուցիչները ցերկ բերածեն շարք պայմանավորվածություններ, որոնք առաջիկա օրերուն կքննարկվին աշխատանքային կարգով։ Հունաստանի վարչապետ Կիրակոս Միցոտակիսը նշել է, որ անհրաժեշտ է Թուրքիա հետ քննարկել և կարգավորել միջերկրական ձովի արգավտանգավոր վեճը, սակայն անոր համար թուրքերը պետք է դադարեցնեն սադրանքները։ Անընդհատարձել է Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի վերջին շրջանի ռազմատենչ հրեդորապանությանը։ Նախագահ Էրդողանի բազմաթիվ փոսաշունչ հայտարարություններն ես կարանցնացնեմ միայն մեկը, որը բանակցություններու մասին է։ Շատ բարձ գարցականք եմ, վերջ տվեք սադրանքներուն և երկխոսությունը կսկսի, ասաց Հունաստանի վարչապետը։ Երկու երկրներու միջև լարվածությունը խիստ ծրված է այն փաների հետ, երբ թուրքական հետազոտական նավը մտած է միջերկրականի վիճահարույց հատվածը, որը ունի էներգագիրներու մեծ բաշար։ Վերջին օրերուն գդրուկ վատարացերը իրավիճակը Սուրիո հասակե հյուսիսային նահանգին մեջ, թուրքամեծինյալները գրգին կմեղադրվին խաղաղ բնակչության թեմ հանցագործություններու մեջ։ Սանանյուզի փոխանցմամբ Սուլտան Մուրադ դիվիզիայի անդամները փախվեր են հրասել այնին արևմուտ գտնվող լութի քյուղի բնակիչներու հետ, ցերպակալած են անոնց մեջ շատերուն, ինչպես նաև խլել անոնց ուղարկված հումանիտար օգնությունը։ Միաժամանակ Ամերիկա Միացյալ Նահանգները կշարունակե ռազմական տեխնիկան տեղափոխել հասակեի տարածաշրջան։ Հաղորդված է, որ 52 ամերիկյան փեռնադարներ մուտք ձերեն ալվալիդի սահմանային անցագետով շարժված են թեպի Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմաբազաները Սուրիո մեջ։ Սանանյուզի փոխանցմամբ կեսօրին հայտնի դարձավ, որ թուրքական ռազմական շարասույնը մտեր է հասակեի շրջան։ Սանանյուզը հաղորդել է, որ տեխնիկայի և նյութատեխնիկական աջակցությամբ մեքենաներու շարասույնը շարժվել է թեպի Բաբլխեյր և Ադդաուդիա քյուղեր։ Թերևս չհաստատված դեպքեր կան, որ Թուրքիան կպատրաստվի հարձակման Էլդերբասիա և Աբուրասին քաղաքներուն վրա։ Մշակույթի և արվեստի ոլորտի նշանակալի ներդրում ունեցող Դոուշ գրուպի և լուսանկարչության Կիդակ Արա Գյուլերի համագործակցությամբ կյանքի կոչված Արա Գյուլեր թանգարանին մեջ նույն երազում անվանումով նոր ցուցահանդեսը սեպտեմբերին իր թուրերը կփանա արվեստասերներու առջև։ Նոր ցուցահանդեսին, որտեղ կարելի այցելել մինչև 2021 թվականը փետրվարի 28-ը, որտեղ կհանդիպին պատմության մտավոր հիշողություն Ահմեդ Համդի թան փնարք հրավոր գործերը և պատմության տեսողական պատկերները հավերժացնող վարպետ Արա Գյուլերի լուսանկարները։ Արվեստի սիրահարները ականատես կլան Կոստանդուպոլիսյան պատմությանը, որտեղ իրականությունն ու ֆանտաստիկան միահյուսված են նոր ցուցահանդեսին և քրքին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ագունք հաթի գործակալությունը։
Այս արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։